Բարի երեկո, եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Նախագահ Արայք Հարությունյանը այսօր կրկին հանդիպել է անհայտ կորած և գերության մեջ հայտնված զինծառայողների և խաղաղ բնակիչների մի խումբ հարազատների հետ։ Հանդիպմանը մասնակցում էր նաև Արցախում խաղաղապահ առաքելություն իրականացնող Ռուսաստանի Դաշնության զորակազմի հրամանատար Ռուստամ Մուրադովը։ Այդ մասին նախագահը տեղեկացրել է Facebook-յան գրառմամբ։ Ես իմ անկեղծ շնորհակալություն եմ հայտնել գեներալ Մուրադովին, ով անձամբ այցելել է Ադրբեջան, տեղում հանդիպել մեր որոշ ռազմագերիների հետ և նրանց անուն ազգանուն տրամադրել մեզ, իսկ նրանց ողջ լինելու մասին հաստատված տեղեկությունն այս մասին փոխանցվում է հարազատներին։ Նշեմ, որ Ադրբեջանն այս պահի դրությամբ հաստատել է գերության մեջ գտնվող ավելի քիչ անձանց անուններ, քան մեր անառարկելի ապացույցներն են ցույց տալիս։ Ձեռքբերված պայմանավորվածության համաձայն շարունակելու ենք սկսված աշխատանքները բոլոր գերեվարված անձանց և զոհվածների մարմինները գտնելու և հնարավորինս շուտ վերադարձնելու ուղղությամբ, գրել է նախագահը։ Հայաստանի Հանրապետության կառավարության դիմումի հիման վրա այսօր Ադրբեջանը միևնույն առաջին անգամ տրամադրել է մանրամասն տեղեկատվություն Ադրբեջանում պահվող մի շարք ռազմագերիների և քաղաքացիական անձանց վերաբերյալ։ Այս մասին տեղեկանում ենք միևնույն Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի Facebook-յան էջից։ Միևնույն սահմանել է ժամկետ մինչև դեկտեմբերի 11-ը։ Ադրբեջանում պահվող ռազմագերիների և քաղաքացիական անձանց վերաբերյալ վշտական փաստաթղթեր և լուսանկարներ տրամադրելու համար։ Արցախի Հանրապետության արտգործնախարարությունը արձագանքել է Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից դեկտեմբերի 3-ին ընդունված բանաձևին, որով ընդգծվում է երկրի կառավարության կողմից Արցախի Հանրապետության ճանաչման անհրաժեշտությունը։ Լիահույս ենք, որ Արցախի Հանրապետության ճանաչման մասին Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատների կողմից ընդունված բանաձևերը ամուր քաղաքական հիմք կհանդիսանան Ֆրանսիայի կենտրոնական իշխանությունների կողմից Արցախի Հանրապետության ճանաչման համար, ասվում է արտգործնախարարության բանության մեջ և ընդգծվում, որ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը կերաշխավորի իր հայրենի հողում ազատ և արժանապատիվ ապրելու Արցախի քաղաքացիների իրավունքները և կնպաստի հարավային Կովկասի տարածաշրջանում ավելի ամուր անվտանգության, կայունության և կանխատեսելիության ապահովմանը։ Համոզմունք է հայտնվում, որ Արցախի անկախության ճանաչման մասին բանաձևերի ընդունումը նաև լրացուցիչ խթան կհաղորդի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության քաղաքական կարգավորմանը, որը պետք է հիմնված լինի Արցախի ժողովրդի կողմից ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչմանը։ Ֆրանսիայի կառավարությունը մերժել է խորհրդարանի ստորին պալատի ընդունած որոշումը Լեռնային Ղարաբաղի անկախությունը հրատապ ճանաչելու անհրաժեշտության մասին։ Որոշումը պարտադիր ուժ չուներ խորհրդատվական կերպով կառավարությանը կոչի արվում ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Ինչպես տեղեկացնում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը, այս բանաձևում արձանագրվում էր նաև Ադրբեջանի կողմից ռազմական ճանապարհով խաղաղության գործընթացը ձախողելու և Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի աջակցությամբ ահաբեկչական խմբավորումների վարձկանների տեղակայման փաստերը։ Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատի ազգային ժողովի ընդունած որոշումը հրատապ ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը նախորդին մերժել է Ֆրանսիայի կառավարությունը։ Ավելի վաղ Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչելու անհրաժեշտության մասին նույնանման բանաձևը, որը ընդունվել էր խորհրդարանի վերին պալատում, սենատում, կրկին կառավարության կողմից մերժվել է։ Արտաքին գործերի նախարար Ժան Իվ Լե Դրիանը, ով մասնակցում էր նիստին, իր ելույթում նշել է, որ չի պաշտպանում Ղարաբաղի անկախությունը ճանաչելու պահանջները, որովհետև դա չեն պահանջում նույնիսկ հայ բարեկամները։ Նախարարը նշել է, որ նման որոշումը հավասարազոր կլինի Ֆրանսիայի ինքնաբացարկին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունից, որի շրջանակում Փարիզը, Մոսկվան ու Վաշինգտոնը մասնակցում են Ղարաբաղյան խնդրի կարգավորմանը։ Դա կնշանակի հրաժարվել միջնորդի մեր դերից, ընդգծել է Դրիանը։ Բանաձևում նաև արձանագրվում էր Ադրբեջանի կողմից ռազմական ճանապարհով խաղաղության գործընթացը ձախողելու և Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի աջակցությամբ ահաբեկչական խմբավորումների վարձկաների տեղակայման փաստերը։ Ինչին ի պատասխան Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպան Զաքիր Գրոսը կանչվելու է նախարարություն, որտեղ նրան փոխանցվելու է վճռական բողոք Ֆրանսիայի խորհրդարանում ընդունված բանաձևի կապակցությամբ։ Արմինե Պետրոսյան, Օր։ Սեպտեմբերի 27-ից մինչև դեկտեմբերի 4-ը ներառյալ Արցախի Հանրապետության հումանիտար ականաձերծման կենտրոն հիմնադրամի կողմից Հանրապետության տարածքում վնասազերծված և ոչնչացված է թվով 14,482 չպայթած զենք զինամթերք կամ առանձին բաղադրիչներ։ Ստեփանակերտում և քաղաքի մերձակայքում ընդհանուր առմամբ չպայթված զինամթերքից մաքրված են շուրջ 105,000 քառակուսի մետր բնակելի և ոչ բնակելի տարածքներ։ Աշխատանքները
շարունակվում են։ Հումանիտարական ազերծման կենտրոնը բնակչությանը խնդրում է զինամթեր կամ անծանոթ առարկաներ հայտնաբերելու դեպքում զանգահարել հումանիտարական ազերծման կենտրոնի թեժկից 6133 հեռախոսահամարով։ Զանգերն անվճար են։ Նոյեմբերի 22-ից հումանիտարական ազերծման կենտրոնը ականազերծման աշխատանքները իրականացնում է Ռուսաստանի Դաշնության հումանիտարական ազերծման կենտրոնի հետ համատեղ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հակաականային կենտրոնից ինձարայողները ականազերծրել են էլեկտրահաղորդման գծերի հենասյուների շուրջ տեղանքը Շուշի Լիսագոր ավտոճանապարհի երկայնքով։ Ռուս խաղաղապահները իրականացրել են Շուշի Լիսագոր ավտոճանապարհի երկայնքով էլեկտրահաղորդման հենասյուների հարակից տեղանքի ինժեներական հետազոտություն և ականազերծում։ Մաքրվել է 4.8 հեկտար տարածք և 2.5 կիլոմետր ճանապարհ։ Հայտնաբերվել և ոչնչացման համար դուրս է բերվել 35 պայթյունավտանգ առարկա, ասվում է հաղորդագրության մեջ։ Իդեպ Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հակաականային կենտրոնի զինծառայողները առաջին անգամ Արցախում կիրառել են ականազերծիչ ռոբոտատեխնիկական ուրան 6 բազմաֆունկցիոնալ համակարգը։ Մինչև 800 մետր հեռավորությունից հեռակառավարվող համակարգը օգտագործվել է Իվանյանի համայնքի տարածքում։ Համակարգի միջոցով ականազերծվել է շուրջ 8 հեկտար տարածք։ Ռուսաստանը սկսել է հարվածային անոթաչուների դեմ պայքարի նոր զինատեսակի ստեղծման աշխատանքները։ Խոսքը նոր անոթաչու սարքի մասին է, նախատեսված հակառակորդի հարվածային անոթաչուների ուղղությամբ զինեթային համալիրների նշանառության համար։ Աղբյուրը մանրամասնում է, որ նոյեմբերից մշակվում է գործողության երկար շառավիղով ռադիո տեղորոշիչ վերահսկման անոթաչու ուղղաթիռ, որը որոնելու գտնելու է հակառակորդի փոքր չափի, ցածր արագության և ոչ մեծ բարձրության վրա գտնվող անոթաչուները, ապահովելով հակաօդային պաշտպանության զինեթային հրթիռների նշանառումը դրանց ուղղությամբ։ Հատկանշական է, որ նոր նախագծի աշխատանքները մեկնարկել են վերջին լոկալ հակամարտությունների, այդվում Արցախյան վերջին պատերազմի փորձի վերլուծության հիման վրա։ Նշվում է, որ նոր համալիրը կստեղծվի նվազագույն ժամկետում։ Ռազմական վերջին հակամարտությունների փորձը ցույց է տվել բոլոր ուղություններում հետազոտությունից մինչև հարվածների հասցնում անօթաչու ավիացիայի զգալի ավելացած դերակատարումը։ Արցախի Հանրապետության առողջապահական համակարգի ավտոպարկը համալրվել է ժամանակակից նոր ռեանիմաբիլներով։ $200,000 արժողությամբ 5 մեքենաները նվիրաբերել են ռուսաստանաբնակ մեր հայրենակիցները։ Առողջապահության ոլորտի ներկա և նախկին պատասխանատուների հետ վերածննդի հրապարակում էր նաև պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Նիկոլայ և Սերգեյ Սարգսյանները, Գևոն Ձանգարեգինը և Սաֆարյան Սորենը, որոնք որ սիրով պատերազմային օրերի ընթացքում հատկացրել են այս մեքենաները, ուղղակի ինչ-ինչ պատճառներով մի փոքր ուշացումով 5 Toyota Magnish-ի լավագույն ռեանիմա մոբիլներն են, որ հագեցված են բոլոր սարքավորումներով և բոլորովին նոր մեքենաներ են 20 թվականի արտադրության, որը որ տրամադրում են իրանց կողմից Արցախի առողջապահությանը։ Ես որպես լիազորված իրանց կողմից պարտավորված եմ, որպեսզի պատշաճ կերպով տրամադրենք Արցախի առողջապահությանը։ Արցախում սկսել է գործել ռուս խաղաղապահների ստեղծած դաշտային հոսպիտալը։ Հատուկ նշանակության բժշկական ստորաբաժանումները սպասարկելու են ոչ միայն ռուս խաղաղապահներին, այլ նաև Արցախի խաղաղ բնակչությանը։ Հոսպիտալը տեղակայված է Ստեփանակերտի օդանավակայանում։ Այն աշխատում է ամենօր տեղական ժամանակով 11-ից մինչև 3-ը 7-ը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը Արցախում դաշտային հոսպիտալ է տեղակայել։ Ռուսաստանի հատուկ նշանակության բժշկական ստորաբաժանումները ռուս խաղապահներից բացի անհրաժեշտ բժշկական օգնություն կտրամադրեն հանրապետության խաղաղ բնակչությանը։ Число обращений достигает до 20-30 в день.
Դաշտային հիվանդանոցը ունի վերակենդանացման, ֆունկցիոնալ և լաբորատոր ախտորոշման բաժանմունքներ, վիրահատական, ակնաբուժական և ատամնաբուժական սենյակներ։ Հոսպիտալը հագեցած է թոքերի արհեստական օդափոխման սարքերով, ուլտրաձայնային և ռենտգեն սարքավորումներով։ Անդրեյ Միխայլովը ասում է, որ հոսպիտալը արդեն սպասարկել է Արցախի խաղաղ բնակչությանը, դիմողների թիվը օրորի ավելանում է։ Всем мы оказываем всю возможную помощь, кому-то консультацию, кто-то у нас проходит диагностические исследования, рентген, УЗИ, лабораторные исследования. Никому мы не отказываем, но если вдруг наши возможности ограничены в каких-то моментах, мы делаем соответствующие рекомендации и направляем на обследование уже к узким специалистам. Անդրեյ Միխայլովի խոսքով այս պահի դրությամբ ավելի շատ հոսպիտալ դիմում են խաղաղ բնակիչները, սակայն բժիշկները պատրաստ են նաև հետազոտել բանակայիններին։ В основном идут гражданские. Военнослужащие, точнее даже не военнослужащие, а представители миротворческого контингента, которые здесь проходят службу, тоже обращаются. Но число обращений превышает, идет в пользу именно гражданского населения. Մասնագետի խոսքով հատուկ նշանակության բժշկական ստորաբաժանման այցելուները հիմնականում թոքաբորբի նշաններ ունեն, ունեցել են նաև քրոնիկ հիվանդություններով տառապող այցելուներ։ Հոսպիտալ դիմողները նկատել են, որ աշխատակիցներն անգամ անձնական փաստաթղթերը չեն ստուգում, միայն հաշվառում են։ Հեռուստացույցով տեսել ենք, լսել ենք, հետո կողքից հարևաններս տեղ են աշխատում, իրանց միջոցով ենք իմացել։ Կանգատները ատամներ սա, աչքսա, ամուսին սա հիվանդա, բերնեմ ստուգման, սիրտնա, վստահելով ենք եկել, անվստահ չենք եկել, էլի։ Դոկումենտը մի սաբոյնի վզալի, նա ԳՊՊ նաս զարեգիստրիրս կազալի, նիչվո ստրաշնովով, մոժտի պրախադից, ու մնի գորբում պրաբլեմը, իս լողկիմի պրաբլեմը, профессиональную помощь мне оказали. Написали все, что положено, и чтобы я принимал. Ստեփանակերտի ռուսական հոսպիտալն ունի 40 մահճակալ, այն աշխատում է Մոսկվայի ժամանակով։ Բժիշկներին մարդիկ կարող են այցելել տեղական ժամանակով ժամը 11-ից մինչև 19-ը։ Դիանա Սարգսյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ըստ դեռ ոչ պաշտոնական աղբյուրների չի բացառվում, որ մոտ ապագայում Ստեփանակերտի օդանավակայանը իրական նպատակին կանոնավոր թռիչքների համար կօգտագործվի։ Ռուսաստանի Դաշնությունից Արցախ առաջին չվերթները կարող են իրականացվել արդեն այս տարվա դեկտեմբերին։ Այդ մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Ըստ աղբյուրի, Արցախի Հանրապետությունը և Ռուսաստանի իշխանությունները քննարկում են օդային հաղորդակցության բացման հարցը և Ռուսաստանի Դաշնությունից դեպի Ստեփանակերտի օդանավակայան առաջին չվերթները կարող են իրականացվել արդեն դեկտեմբերին։ Այժմ երկու կողմերն էլ ջանքեր են գործադրում, որպեսզի դա տեղի ունենա, ասել է գործակալության զրուցակիցը, պատասխանելով հարցին, թե արդյոք հնարավոր է, որ վերջին տարվա մինչև տարվա վերջ Ստեփանակերտի օդանավակայանում վերսկսեն չվերթները։ Նա հավելել է, որ Ստեփանակերտի օդանավակայանում նաև կիրականացվեն ուղևորների համար չվերթներ, որոնք, ինչպես սպասվում է, Արցախ կժամանեն ոչ միայն Մոսկվայից, այլև Ռուսաստանի այլ տարածաշրջաններից։ Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Հայաստանի և Ադրբեջանի կոչ արել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո վերսկսել Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցությունները։ Այս մասին ասված է ՄԱԿ-ի պաշտոնական կայքում տարածված հայտարարությունում։ Գլխավոր քարտուղարը ընդգծում է, որ միավորված ազգերի կազմակերպությունը պատրաստ է արձագանքել հակամարտության բոլոր շրջաններում հումանիտար պահանջմունքներին և անհրաժեշտության դեպքում ընդլայնել Հայաստանի և Ադրբեջանին հասցեագրվող ընթացիկ օգնությունը։ Գլխավոր քարտուղարը կոչ է անում Հայաստանին և Ադրբեջանին վերսկսել բանակցությունները ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հովանու ներքո կայուն խաղաղ կարգավորման հասնելու համար։ Նա կոչ է անում Հայաստանի և Ադրբեջանի կառավարություններին և ժողովուրդներին կանգնել երկխոսության ուղու վրա նպաստելու տարածաշրջանային խաղաղությանը, կայունությանն ու բարգավաճմանը, նշված է հայտարարությունում։ Ամերիկահայ համայնքին հաջողվել է Միացյալ Նահանգների 2021 թվականի ֆինանսական տարվա պաշտպանական բյուջեի նախագծում տեղ գտած հակահայկական դրույթը չեղարկել, այդպիսով տապալելով հակահայկական նախաձեռնությունը։ Ի դեպ, ԱՄՆ-ի 2021 թվականի ռազմական բյուջեի նախագծով պատժամիջոցներ է սահմանվել նաև Թուրքիայի դեմ Անկարայի կողմից ռուսաստանյան S-400 զինեթահրթիռային համալիրներ ձեռք բերելու համար։
Միացյալ Նահանգների 2021 թվականի բյուջեի նախագծում տեղ գտած հակահայկական դրույթները, որը ներկայացվել էր Կոնգրեսի Թուրք-Ամերիկյան Բարեկամության խմբի անդամների կողմից, ամերիկահայ համայնքի ջանքերի շնորհիվ հնարավոր է դարձել չեղարկել։ Այդ նախագծով ամերիկյան դիվանագիտական գերատեսչության ղեկավարը պաշտպանության քարտուղարի հետ համատեղ համապատասխան կոնգրեսական հանձնաժողովներին պետք է ներկայացներ զեկույց Ուկրաինայում, Վրաստանում, Մոլդովայում և Ադրբեջանում ներքին տեղահանվածների կարգավիճակի վերաբերյալ, ինչպես նաև ներկայացնի այդ 4 պետություններում սպանված քաղաքացիների թիվը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայդատի հանձնախմբի ղեկավար Արամ Համբարյանը, արձագանքելով այս դրույթներին, հայտարարել է, որ սրանք ի սկզբանե ճշնամական միակողմանի հակահայկական քայլեր են, որոնք առաջարկել են Կոնգրեսում Իլհամ Ալիևի ամենահուսալի պաշտպանները։ Ռազմական այս բյուջեի նախագծով առաջարկվում է նաև պատժամիջոցներ սահմանել Թուրքիայի դեմ Անկարայի կողմից ռուսաստանյան S-400 զենիթահրթիռային համալիրներ ձեռք բերելու համար։ Արգելվում է Թուրքիային F-35 կործանիչների վաճառքը ի պատասխան Էրդողանի վարչակազմի կողմից ռուսաստանյան թանկարժեք սպառազինության ձեռքբերման, որը անհամատեղել է ՆԱՏՕ-ի պաշտպանական համակարգերի հետ։ Իսկ Դաշինքի անդամ երկրները պնդում են, թե ռուսներից զենք գնելով Անկարան անարգանք է հասցրել ռազմական միությանը։ Պաշտպանական ծախսերի վերաբերյալ օրենքի ստորագրումից հետո առաջարկվում է 30 օրվա ընթացքում 5 կամ ավելի պատժամիջոցներ սահմանել S-400-ի ձեռքբերման գործընթացին մասնակցած թուրք պաշտոնյանների դեմ։ Արձագանքները երկու պաշտոնական աղբյուրներից խիստ հակասական էին։ Թուրքիայի իշխանությունները պնդում էին, որ Էրդողանն ու Թրամփը համաձայնության են հասել ռուս-թուրքական թանկարժեք ռազմական գործարքի շուրջ, իսկ պետքարտուղարությունը շարունակաբար նախազգուշացնում էր, որ Վաշինգտոնն անպատասխան չի թողնի ռուս-թուրքական գործարքը, այդ թվում սպառնում սառեցնել Անկարայի մասնակցությունը 5-րդ սերնդի F-35 կործանիչների արտադրության և շահագործման ծրագրին։ Քննադատությունները պաշտոնական ու հասցեական դարձան ընդամենը օրեր առաջ ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների հերավար հավաքի ժամանակ, երբ Միացյալ Նահանգների հերացող վարչակազմի պետքարտուղար Մայք Պոմպեոն կոշտ մեղադրանքների տարափ հնչեցրեց թուրք պաշտոնակցի հասցեին, քննադատելով Անկարային ռուսական սպառազինություն ձեռք բերելու, ՆԱՏՕ-ի կազմում դաշնակից Հունաստանի ջրային տարածքներում ապակայունացնող քայլերի, ինչպես նաև Հայաստանի հետ պատերազմում Ադրբեջանի ցուցաբերած աջակցության համար։ Պոմպեոն ասել է, որ Թուրքիայի իշխանությունները անտեսելով դաշնակից ների դիմադրությունը ՆԱՏՕ-ի մրցակից Ռուսաստանի շահերին են ծառայել գնելով ռուս հակահարթիռային համակարգերը։ Արմինե Պետրոսյան, օր։ Արցախի Հանրապետության աշխատանքի սոցիալական և բնակարանային հարցերի նախարարությունը տեղեկացնում է, որ Արցախի Հանրապետության քաղաքացիներին աջակցության տրամադրման էլեկտրոնային դիմումների մուտքալ գրումը շարունակվում է, ինչպես առցանց դիմում ssa.am.kg միջոցով, այնպես էլ նախարարության գրասենյակում։ Դեկտեմբերի 5-ից քաղաքացիները Ղարաբաղ Տելեկոմ փակ բաժնետիրական ընկերության Ստեփանակերտի թվով 4 և Ասկերան, Մարտունի և Մարտակերտ քաղաքների սպասարկման կենտրոններում ընդունվում են ինչպես Արցախում հաշվառված քաղաքացիներին աջակցության դիմումները, այնպես էլ Արցախի Հանրապետության վերահսկողությունից դուրս մնացած համայնքներում հաշվառված քաղաքացիների աջակցության դիմումները։ Այսօրվա լրահոսն էլ այսպիսինն էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Մնացեք բարով։